Համոյին ես ոչ մի տեղից չեմ ճանաչել։ Համոյի բերել էին ինձի, Համոյին բերել են Մարգարյանն ու Արմինկան։ Արմինկան դրանից հետո որ եկել է 31 level, գնացել էին Համոյի, Մարգարյանը հենց Queen-ի էֆիրում ասեց, հեսա Համոյին քեզ դայախ կանեմ։ Համոն էլ խմած ժամանակ հանեցին Համոյին իմ վրա։ Հետո Արմինկա ագարկ են ինձի օգնում էր, փողի անուն էլ լսե, որ Համո բռնեմ, Համոյի տեղն էր ասում, Համոյի մոր տեղն էր ասում, ի 7 երեսանի խաղ էր խաղում։ Միտեղ Ռուդոլֆից խոսում էր իմ մոտ, միտեղ Համոյից խոսում էր Ռուդոլֆի մոտ, սաղին ոսկի սաղի հետ տալի առնում էր, բայց սաղին փնովում էր։ Հետո ես որ Համոնը տենց արդեն սկսեց էֆիրներ անել, բան անել, Համոյի հետ տղերքը տեսան, իրանց հարցերը լուծեցին, գնացինք առաջ։ Ես այն աղջկերքից չեմ, որ բան անեմ, պծի շառ անեմ, ագարկի շառ անեմ, որ մարդուն էլի բան անեմ։ Ես էլ համ էլ ոչ Համոյին կյանք եմ տվել, ոչ էլ Համոյի կյանքը կարամ ես խլեմ, ու եթե ինչ-որ մեկը կարա այսօր գա ասի, որ Համոյին երեխա քրֆելու համար էս են արել, են արել, այդ նույն երեխեքին ում որ քրֆեց, այդ նույն Queen-ին ու Արմինկային որ ծծծրեց երեխեքով ամեն ինչով բարուրով, այդ նույն Queen-ն Արմինկան Համոյին հարգին, պատվին ու ճամփու դրեցին Հայաստանից։ Այնց որ ես եթե տենում եմ այտենց մարդկանց, որ մեկին երեխա են քրֆում, գալիս է հաց են ուտում իրա հետ, հետո նորից ֆռում են, ջանու ղուրբան են անում, իմ համար Արմինկան ու Queen-ը ավելի մեծ ագարկ են, քան Համոն, որ իրանց երեխեքին ա քրֆել։ Իսկ ինչը մնում է իմ երեխուն քրֆել ա, ստացել է, ինչ որ ստացել է, անցել ենք, գնացինք առաջ։ Լավ է, в общем, սովորվանք։ Իմ համար Համոն էս TikTok-ի, որ իրա խմելը չլինի, էս TikTok-ի 90%-ից ավելի պարյադշնի մարդ ա, որ իրա Ինչ եք ուզում, էլի Որովհետև Համոն ինչքան էլ իրան վատ բան արեցին, ընկերության մեջ, եթե ընկերություն ա, ինքը ընկերության մեջ ամենալավն ա եղել իրանց մեջից։ Իրանք պուտանկա էին, սաղ Համոյի հետևից դանակ խփեցին, բայց Համոն այս մարդկանց որ քպուրներ արեց, հենց այդ ընկերության երեսից արեց, որ մեկը Արմինկային բան էր ասում, հելնում էր ծծծնում էր, Քսյուֆային ասում էր, հելնում էր երեխա էր քրֆում, հենց իրանք հենց այդ նույն մարդիկ, ում համար Համոն դոշ էր տալի ու պրոբլեմների մեջ էր ընկնում, Համոյի հետևից դանակ խփեցին։ Ես էլ ճիշտ եմ սիրում, ես չեմ սիրում սեն չոպլիկություններ, բա էս իրար վրա թքում էին, լպստում էին, հետո Համոն։ Բայց նո, պապին գիտես, չէ, երեկվանից հետս խռով ա։ Ո՞վ։ Պապին։ Պապին ո՞րն ա, Համո։ Արեն որ ասում են, Նոնան շարված շալվարով եկել էր մոտը։ Չէ, դի շալվարի Լսի, բայց մի հատ երեկ քֆուր արեց գեժվա, մարդիկ բան աղրգին, ասեմ, ասեք կպնի, արա, Գեղամ է հելա մոտս լիվ, դե մոտս է ջոգի։ Ինչ Գեղամ է, բան է, Լիոնի ընտեղ են։ Ռեմբոն։ Համո, ձեր հարցերը լուծեք, պետք չի հավայի Ռեմբոն։ Դե դի գիտես ինչ թեմա է, ստեղ չեմ ուզում ասեմ։ Ռեմբոն թո ծծծնի Queen-ին, դու ծծծրա Queen-ին։ Queen-ը արդեն ծածած, ասես ինքը ես չեմ ուզում է հաճույք պատճառեմ, կլիլս արդեն չկանգնելու վրա է։ Հիմա որ դի Queen-ին հաճույք պատճառեմ, լուչե խախլուշկեկին հաճույք պատճառեմ։ Ահա գիտես, չէ, բայց ես մի հատ կբեկալեմ մի հատ Հայաստանից, մի հատ տեմ որ վրից ահավոր հոտ ա գալի, մի հատ անտուն մարդ, մի 200 հազար կտան, կասեմ, զանգի վաղը բոզելեմ հարստանամ, քո ասած այդ անդուր ոչխարը պահող, կով պահողին ղրկեմ, 200 հազար ձեռը տամ, տի քույնը բդելը Այդ եմ ասում, ու ես կտամ այդ 200 հազար, թոյթա մի հատ իրային կեղտոտ, ճումլոտ կլիրը կողի քուենի բերանը։ Հա, պիտի ծածի ասիս դե, հիմա էդ ա, իրա աշխատանքն ա։ Էդ իրա գործն ա։ Բայց հիմարները որ հավատում են, քույնը բարեր արա դառե։ Արա մի մարդ, որ իրա պուցը փողով ծախում է, այդ մարդը պրոստը տակ մի ինչ-որ մեկի համար մի բան կանի ձրի։ Նոնա, նայ, բան ասի, ուղղակի հիմա ջոգում եմ, ընդ ագգարկեկը վերևից ա տկստում են։ Հիմա նայ, եղել ա, չէ՞ որ մենք խոսացել ենք, իտոգի ենք եկել, 3 օր հետո այն նույն division-ին սկսել է, որ ընդ անուն էլ չես տվել, բայց այն աղբեկին ես, ասում է Համո, հիմա խելք սենց շառը վրես անում, վերևից է գրում, ջոգիր։ Հիմա ուրեմն ստե է, էլի, էլի լսի։ Ասում է, ես չէի ասում Նոնայի հետ բան արա, հա, առաջի օրը, հա, բայց Ո՞վ էր ասում։ Այդ ագարկեն, որ ասում էր Նոնան ընկերուհիս է։ Արմինկան, ա։ Իո, կյարապախցի, հորս կլի ծածողը, հիմա լսի, Ասա, բա այ գանդոն, որ շառ են անում, այ կլիր, WhatsApp-ի խոսակցությունը կա, այ կլիր, դու մոռացել ես ամենամեծ շառանող ագարկեն Ղարաբաղցի Դե, արի տաղավար հիմա խոսանք, որ հիմա չելնի հավա եֆիրը, մի հատ լսի։ Եղել է, չէ, որ խոսքի, մեզի զանգին ասին, Նոնան էլ ա մեզի հարազատ, դու էլ ես հարազատ, Նոնային էլ ասին, Համոն էլ ա հարազատ, թարգեք, թարգինք, հիշում ես։ Առաջի օրը, հա։ Հա, հետո քեզ էլ զգուշացին, կարող է Համո սայթերով գան քեզ քրֆեն լիքը։ Հա, հիշում եմ, մեր աղբերը զանգեցին։ Հիմա ես եմ ասում, որտեղ ստե ականջ ունենք, էլի ես գանդոնը հիմա անդեց բան գրեց։ Ղարաբաղցի ասում եմ ինքն ա էդի արել, այ քունեմ լավը, դու ով ես, որ Բայց անես։ Լսի, մի վայրկյան, մի վայրկյան, Նոն ջան, լսի, այն որ Արմինկայի, որ ասում է Եռաբլուր, բայց իր աղբերին շկալի լսա, որ Եռաբլուրում կարնա պարկած։ Եռաբլուրում աղբեր չունե։ Լսի, Քսյուֆը չէր կատատանում, այն որ ասում է իմ աղբերն ա հիմա Քսյուֆը։ Այն որ պալիկ եմ, այն որ մատով քրոջ պցիկի հետ խաղում էր դաշտան վաղ։ Դալտոնիկ բոզի տղա են դրանք, մի ամիս ու կես առաջ Ռուդոլֆի հետ խոսալուց սաղ սկրինները ունեմ, պուտանկի էջից է, չի ասի սարքածա։ Ռուդոլֆի հետ խոսալուց ասում է Քսյուֆային կողքս պահել եմ, որ ես Քսյուֆին ծծցնեմ։ Քսյուֆը այդ ում ստենդը խոսում էր, Արմինկան փող է ինձանից վեկալել, չի ուզում ինձի տա։ Արմինկան երևի չկայացավ Քսյուֆի փողը տալ, էլի իրար վրա թքում ծծում լպստում են իրար։ Իրանք քանի անգամ Արմինկան Ռուդոլֆին գրել, մի ամիս ու կես առաջ գրել է Ռուդոլֆին, որ Քսյուֆեն ագարկա է, բոզի տղա է։ Սա խոսակցությունը կա։ Արա, բայց այն օրվա Լյովայի խոսակցություն, ա Լյովը դրանից է նեղ է, որ այդ զապիսը գցել է մոտս, ջոգի։ Լավ ես արել գցել ես, Լևոն արքան չգիտե էդ ինչ ագարկա է երկու երեսանի։ Էդի երկու երեսանի բոզի աղջիկ ա, սուտ խոսան աշխարհի տակի, շառ ագարկա։ Հապա դե հիմա ես էլ ախտրա։ Արա, առաջ գիտեի թույն պուց է, էլի լավ փողեր ունի, 10,000 դրամով դե կլի լա ժաշ տալի մասաժնի սալոն։ Լևոն արքան ասեց, դու գիժ չես արա, 200 դրամ է իրան տակը մնում, ամեն կլի ժաշ տալու վախ։ Համո, այն օրը ես իմ որտեղ Կարլեն ագարկա եմ, պուծս ծծես պապայիդ հետ, որտեղ ես ագարկությունս տեսեք, ունեմ լավը։ Մամայիդ արա Կարլենն ա, էսի Արմանն ա, է կյարապախցի փոսի տղեն։ Հա, ակարկությունը տուր դե ա տեսել, հիմա ես ու պիտի տանը։ Գնաց է իրա պապային ծածծել ես, է փեխերի վրա։ Արա կյանքում ինձի ոչ մեկ չի կարա ասի, որ ես իմ համար ագարկեն էդ իմ ամեն մարդն ա, որ ոռատալի փող ա վեկալում կամ բան անում, ոչ մեկ ինձ, ոչ մեկ այսքան ժամանակ ինձի չի կարա ասի, որ ինչ Ուրեմն սա պապան արա, չես ջոգում սրանք ով են։ Մամաների հետ դուք չխառնեք հանկարծ, որ ագարկա ալնեին, քույնի օրին կլնեի, այսինքն միայնակ պուտանկա կլնեի, միայնակ մայր կլնեի, հայրը չստացվեց։ Բայց Նոնա, հորս տան գերեզման եմ երդվում, լսում ես, թե շան տղա լինեմ, մի այն ջենտլմեն, որ մոտս ուժեղ խաղացող էր, իրա մոտ էլ մի հատ անոնց սիրահարվել էր, բանին գիտես, Եվրոպայից են Տոտեի անունը ոնց էր կանգնի։ Որ մի Տոտեի։ Մի վայրկյան, Զագուլը։ Ախ, հա։ Չէ, լսի, հիմա ախ բան, ով ում ստամինա, այդ դվիժենով չէ, լսի։ Զանգում են քույենը, Զագուլը, Կարոչի էլ ով ա այդ նրա ախպեր, մեր ջենտլմենն ա, մեկ էլ բանը, ֆրանսիայից մի հատ նորմալ աղջիկ կա, որ մարդը ֆրանսիացի ա, բայց ինքը նորմալ աղջիկ ա, սուարդես կա, ջոգի, գնացել Երևան, ընկել էր այդ կռում։ Արա զանգին Համո ջան, կենաց այդ բան խմանք, в общем, Մուշո ջենտլմենը զանգեց գիշերը։ Ասեց Համո, աղբորս ա քրֆել, աղբրեսը Եռաբլուր ա, պիտի քուենին թաղեմ։ Արանսի հորը սրև կանի ես կճարեմ խչոնա գնացել Արա հետևից։ դու շատ ես քուենին պաշտպանել, Համո, գիտես ինչքան դու շատ ես քուենին պաշտպանել, ինքը այդ ագարկեն, որ հիմա ելել է բան անում էս կողմ, էն կողմ, այդ ագարկեն քո շնորհիվ շատ շատ մարդիկ իրեն չեն ծծցրել։ Էդի ես գիտեմ։ Լսի, ասում եմ, հորս թանկազար է, գեժված դանակը ձեռը, քֆուր կերած։ Որ հեսա տունը ծծցնում ա քուենի։ Քուենին ասում մուվերենի տնի ճիչի, ես եմ քեզի ասում, իմացու, բա Համո երեխուն տեղ չկա թողելու, ասեմ երեխուն հետ կարաս արխեն տանես, բա կարող խփոցի լինի երեխես վախենա, ասում եմ չէ գնա։ Համո, բայց ոնց էր եղել, որ բանը, այս ագարկեն որ գնացել է իր Հայաստան, եկել էր առանց երեխու։ Ասում է մուտիտ ես անում, այտենց բան չկա։ Ես ինքը ստացի, ուղղակի մարդու անուն չեմ տալի, մարդու անուն չեմ տալի, որտեղ կանդալացային ագարկա մամբան միամիտ նկարե քցել էր են, որ տունը տնային կալանքա, որ տունը մարդ չի կարա մտնի, ջոգի սեփական խալբեր Ջոգի, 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 ով, ջոգի, գիտեմ։ Ես որ բանից իջնում եմ, իջնում եմ այնտեղ։ Հա, գիտեմ, աերոպորտից ես եկում այնտեղ, հա, գիտեմ։ Եղով, դեղով, արաղով, ուտելինով իջնում եմ այնտեղ։ Ծաղին կուրսի եմ պահում, արա ստեմ։ Վերջում իտոգում բոզերը, որ այնտեղ հարվում են, կուռում են, ջոգիր, քթեր քաշել, աղբեկը տղու տունը նկարում, այդ ապարատը նկարած, գցել էին ստե TikTok։ Այդ համար խոսալու չի, հիմա չեմ էլ ուզում խոսամ այդ թեման, ջոգիր։ Okay։ Որտեղ բայց, բայց, դու էլ իրան գիտես, թե անունը չտամ էլի։ Գիտեմ, գիտեմ, գիտեմ ում է դա։ Հա։ Արփած քնած եմ ելնում, ես էլ հորս արև աղը, բոզի աղը քաշած չկամ պապիրոսով, էլի այդ բանով։ Արա գյոթել եմ ընդ մի հատ բանի վրից քաշի անջետել քնել էի։ Արմինկան ու քուենը քունած են պահում էս տաղուն։ Բա մենք եկել ենք, ինչ անենք։ Էդ այն բանն ա, չէ՞ որ այդպես թութու լավային հեռախոսը ծախես, որ կռվում ես կարում։ Այո, չէ, տանից հետո, ատե գալիս են նոր ճամփա եմ հետները ես հետում, ջոգի։ Добре։ Ծաղկաձոր, Ծաղկաձորից Վազրատի վախտ եմ ծախում էդի։ Okay։ Ջոգի, բարև, որդի։ Մի խոսքով, մի խոսքով իրանք սպիտակ ձեռնոցներով քեզ բան էին անում, մարդկանց էին բան անում, վերջում էլ հելան, Չէ, նայ, օրինակ ես չեմ ուրանա, տես, մենք իրար հետ էլ ենք վատեղել, քո լավ կողմերն են։ Խոսքի հորս արել մեր Ռոմի ավտոյով ենք, այն Մազդով 3 հատ 6 որ ֆռում եմ Երևան, շանտաղալը մեկը աերոպորտ տնեցիկից փող ուզի, որ ղրկեն գիշեր էր։ Եկա աերոպորտ ստանամ Արմինկան, բա իմացի իմ մոտ էլ 300 դոլար ունես էջիս, եկել է իր էջի մեջ տղեկը մտան գրեֆարին, ջոգիր, ինձի, Ամերիկայից։ Արասի կողմ է 300 դոլարով գանդոնում ենք սայթով չենք եկել Հայաստան ջոգենք, ջոգի։ Արմինկան ում է տալի առնում է ինտերնետում փող ա վեկալում, Պոնչին գցեց, Քսյուֆին գցեց, քեզ վեկալ ա։ Աս ինձ չի գցել, ես գյոթել եմ հիմա ալ չլներ Արմինկան լիներ վաղոն ում Ես ասում եմ վեկալ ա։ Գցեց, նրանց գցեց։ Հա, ում սայթով ես մտնեի, ես թեկուզ տաղալներով, իսկ թույլ չէ թե ասեի, չէ, սայթից այդ փողը անի տուր ինձի, ջոգի։ Այդ այդի է երևում ով ա բանը, ով ա այդ կուտոկի մեջ իր ավելի տղավար եղել։ Այսօր 50 դոլարի համար ուրացան իրանք քեզի, նամանավանդ Արմինկան դրել էր իրան բանը, որ բանը այն ժամանակ են առաջ անգամ են բաները որ կար, հելա պուտանք են բան արեց, գցեց վիդեոտ իր մոտ, որ պրոսմոտր լինի միլիոնից ավել, որ դրանից փող ստանա։ 50-60 դոլարի համար ինքը Ինքը ծանոթ դրա համար չի գցել, գիտես խի գցեց։ Դրա համար էլ ա գցել։ Ես զապիսները են մեր աղբորը ցույց եմ տվել։ Ինքը այնտեղ որ քո թեման ա գնում, ջոգիր, որ այնտեղ ներվանացած մի հատ քֆուր ա ֆռում, ինքը իմինավոյ այդքան մասն ա կդրում դնում, ղախպից անում դա ջոգիր, որ այն աղբերը հագնի ջոգիր աղբեն։ Իմ հետ, հա։ Հա, նուն դե իրան ինտերնետով ա անդրադառնաց, բայց ուղեղդ աշխատում ա, այդ էլ չեմ ես քեզ հարգել։ Ուղեղդ աշխատում ա, չես անդրադառնում, այն էլ հասկանալով, որ աղբոր տունը սուք ա այդ րոպեին ջոգիր, ջոգիր Համո, իշ տա, այն է, Համո, հա։ ես քեզ ինձ մի հատ բան ասեմ։ Արմինկայի նման պծերը վաղ թե ուշ մի լավ տղու գլուխ ուտելու են։ Ինձանից լավ կյանքը գիտես։ Մոնա, բայց տղավարի լսի, կան նիհար, Արմինկան ոչ նիհար ա, ոչ չաղ ա, ոչ պուց ա, իրան դու եթե ռեալ տենաս, տղամարդ է դե իրան, շան տղա լինեմ, թե քուննի, ասեմ հորս թան գերեզման, թե ես Արմինկային քունն եմ։ Հակոբ, այ Հակոբ, քեզ էլ ծծծրել ա, չէ՞, որ տենց դոշ ես տալի, պուցը լավ հոտ ա տվել բեյնիցը։ Արա, բա Հակոբ, արա Հակոբ, դու այն գանդոնը չէիր, որ Արմինկան Հյուսային պողոտա կլիլես ծածում էր, թքում էր մամայի պծին, պապատ լզում էր։ Էդ Հակոբիկն ա, լավ, ջոգի, որ Հակոբն ա։ Լավ, ցնորանք, ոչ միշտ կպնեմ ես։ Վերա, ես այդամ հարցուցեմ, տղերք եկան, կապով համ։ Լսեն, 3000-ս գիտես, չէ, սրա վրա բան կանես։ Օքեյ, հելանք։ Давайте։ Օլա Վիկա սայք, աղջի Վիկա։ Привет, Վիկա։ Братуха, я не читаю, я без очков, ну так как-то вижу, как будет время. Да, скажу номер на этот, в Фейсбуке хуй его знает, когда смогу зайти, там скажу, этот, напиши. WhatsApp, Viber. Արա գնանք հրով կլա։ Ну всё, скинешь, я тебе наберу, ախպեր։ Ինչ ունես խմելու, լիֆտ էլի ցույց տուր, ինչ ունես խմելու, մենք կորոշենք ինչ խմենք քո հետ։ Հենգե, վրա լիֆտ, դե արաղ վախում ես ցույց տաս TikTok-ով, կարող է քեզ ձերբակալեն բանը Նիկոլ Բոզի տղեները ասա։ Ալյո, մալյո։ Ալո։ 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 Բարգուն ախպեր։ Բարգուն, բարգուն ախպեր։ Լավ ես, Համ ջան։ Լավ, դու լավ ես ախպեր։ Լավ ախպեր ջան։ Գործա քեֆ լավ ախպերս։ Որ ունես էլի կիսատ պռատ ընկել։ Խանգարող չլի լավ կլի ախպեր։ Արա որպես լավ լինի կլի ծտող դոնատերները գնաց է պուց։ Ալո։ Աս մամայի ականջակալերի մեջ։ Հա, կան ախպերս տեսները։ Да я уже добавил, Альберто, добавил, ախպեր, я тебе давно уже. Սասիսկի կա։ Ժար չէ լա։ Որտե՞ց ես հիմա, բոյ։ Էջմիածինցի եմ, իմ ախպեր։ Բա ինչ ենք անում։ Հա, ջան։ Ախպեր, наверное, тут настройки зажаты, первые минуты. Ты мне в этой, в Фейсбуке напиши номер, я тебя наберу. Я здесь не знаю и не знаю, как его открывать, как закрывать. Я в этом ёбаном ТикТоке нихуя не понимаю, Альберто ջան. Ты там пиши, я там скопирую и наберу. Ինչ ես խմում, օրանգեր։ Բան ա էլի ախպեր, ես դες խգաց է, հեսա մի րոպե, դες անունը չեմ էլ հիշում ախպեր։ Որը խմում ես ու չես հիշում, դա բոզի անունը, դի բոզի տղա է ուրեմն։ Всё, братуха, я увидел, Альберто։ Որը բոզի տղա է, դի քո հիշողությունը կկորցնի, քունեմ դրա մայրիկը։ Այդ որ մի բոզի տղան ա քեզ բերե, որ դու խմես։ Էս ա երևում, անգեր։ Ինչին ա երևում։ Այդ խմիչքը, որ ասում ես։ Դու կամերան բաց ես, որ երևա, ախպեր, ես բախտը գուշակ չեմ։ Ախպեր։ Ինչ ա։ Իմ մոտ բացել եմ, ասես բաց են ցույց տալի, բայց քո մոտ չկա։ Դա բացել ես։ Չի երևում հմի։ Չէ, հալա անունը կարդար գեվ։ Ջաքս Դանիելս ախպեր։ Ինչ։ Ջաքս Դանիելս։ Վայ, ես քո մամային ծծես եմ, դու ինչ կլիլ ես ես, որ կարնաս ջազ դանես խմես, քունեմ պապատ։ Արա բոզի Արա ներետա ժաստա մեշմիադինում մամայի դբերելը, ինչ ես մը կամերան բացա։ Հենա ցավին գրի ես, ցավը հորդ կքունի, ցավ գևով զբաղվի։ Գևին տվի քեզ որպես քաց։ Արա երկրորդ խմիչք խմողով այլեք վերև։ Ջան ջան, հորդ քունեմ, սկի ես եմ արա գործող տղա ջաքս դաներ չեմ խմում, մորդ քունն եմ։ Այդ ինտերնետում այդ անունը կարդացիր, ժաշտան պապայդ աղջիկա բերնի մեջ։ Արես մինչ ես համաս մա անունը չեմ հիշում, մեկ էլ ինտերնետում պոիսկ ա տալի, ջոգում եմ էլի, ասում ա ջաքս դանես։ Այ աբրե ախպեր, գրել են, այ բոզի տղա, ջակը ով ա, ժաշտամ ջակի մամայի պացի մեջ, ասում ա ջաքս դանես։ Դանեսի հորլես աղովի քունենք մորդ պացի մեջ։ Հելը պուզատի իր մոտ ես խաղում, ժաշտամ բա պուզատի մամայի վրա, որ դու ջակ դաներս ես խմում, էցե խմիչ գոյություն չունի, բոզի տղա, բա էլ ինչ ասում ես, արի խմենք։ Բա կլիրես մամա ծածխի մորդ պուծը չծախիր, մի հատ էլ ինձի բերեիր այդ թանկանոց թվանոց խմիչքից։ Արա նկարչուն ես գանդոնեն ա յուզերերով գալիս ա էլի զրոյական բոսի տղեկով։ Տենց 20։ Վիկա աղջի էլի վերև պուծը դրե տրսիկը ցնս լենքով բացի ծածսրա։ Братуха, есть, я знаю, что это такое, я воровал в Германии. Просто где он, где Джек Даннелс, ты понимаешь, что он говорит? Я об этом говорю, Альберто. Где он и где этот виски? Они очень далеко от друг друга. Как будто я сейчас скажу, я Гамлет ереванский. Խաչու это Քարդաշյանը բայց я буду. Ну, это мечта только. Понимаешь, ախպեր, о чем я говорю? Արա, ես կարող եմ ավտոմատեն բրեմ, գիտեմ դու չես ելնում, ես խես լիֆտի կնոպկա սախմել։ Բրեմ, ես խես լիֆտի կնոպկա սախմել, ես գիտեմ, որ դու պիտի չելնես։ Լավ, կանենք ախպորը իջեցնենք, եսի միամիտ է երևի կպե ախպերը։ Ես է ջոգի, որ ինքը չի կարող ախպեր կպնի։ Դու ինչ կլսես, այ բոզի տղա, ձեր վաղ սիմպո տղա, լսի։ Մամայի ծածծեմ, թե լավ, թե վատ մտքով։ Ջոգիր, անուշարա բոզիս տղա, մինչև պապան մի հատ ծխի, դու կայֆավատ է։ Ջոկի եղով, որ դու չես կարա, ուրիշ ելներ կջոգի։ Հոպաներ, մի ժամով ելնում եմ քնեմ, ելնեմ ու զանգվենք ախպեր, մտնում եմ լայվ մի ժամից։ Աղջի Վիկա, էդ պուծը տես ցույց տալի, էդ ում լեզուն ա պծիտ մեջ, скажи, пожалуйста, я только пойду спать։ Էդ ով ա արդեն պծիկիդ մեջ խաղեր, յոժիկ ավատ ելնում։ Բրեմեններ, ախպերներ, ով կա, ապե, մոտեր, հրը պլյուս դրեք։ Բացահայտում, բան։ Всё, ախպերներ, ելնեմ կես ժամ քնեմ, անջտում այս կոնյակը, արա, մի հատ սենց դատրկել եմ։ Անձնավորն է ծծել եմ այսքան արդեն վրից։ Ելնեմ մի քիչ քնեմ, ելնեմ ու մտնեմ լայվ, ախպեր։ Արա, ինձ սաղ աշխարհն է լավ տղա ճանաչում, բայց Արամ Սայքի հետևի տան երեխուն քունում ա ղռեցի գոջին։ Եթե շրջապատում սաղ ախպերների տա վերաբերում, որ իրանց ցեղի երեխուն անատոմիկում ծծածում եմ, կռուգումը, եթե տղական, զանգեք քունեմ ձեր մեռելը։ Էլո արա այս լիֆտ ելնողը։ Ա, բոզիս տղենա, հայկական, ֆրանսիական դրո։ Արա Ֆրանսիա, եթե մեկը հետդ կա, Թուլուզի գոջին ա մեռելիդ քունում։ Զանգեք կլիրաս ձեր երեխեքը ծածեն ասուլյանտ։ Давайте, ախպերություն, դե կխոսանք։